Որքան է արժեցել ամենաթանկ գնումդ։ Իմ գրպանին հարմար ա եղել, այդպես արել եմ։ Ամենաաբսուրդ գնումդ։ Հրանտնա գնել ինձ համար, ինքը բավականին թանկ էր ու իմ համար անիմաստ գնում էր։ Քո ու Հրանտի ընտանիքի մասին շատերը ասում են, դե fake ընտանիք է։ Քեզ թվում ա այդ ամենաանելանելի վիճակն ա ու դրանից հետո ամեն ինչ փլվում ա այս կյանքում։ Դե չէ, ծերանում։ Բայց հավես ա, որ ասում են չես ծերանում, տենց ամահ ես։ Լիլիթից բաժանումները ինչպես է ստանում։ Շատ լավ գիտեմ մայրական սերը ինչքան վտանգավոր ա, վատ բան չի խաղալը։ Քո մասին հաճախ ասում են, անկեղծ չի։ Ներողություններ չեմ խնդրում։ Տարբեր էսթետիկ միջամտությունների ես դիմել, իրականում կասես ինչ փոփոխություններ ես արել։ Անընդհատ անում եմ, բայց ինչ վերաբերում եմ, որ սենց դու ջնջես նորից մարդ դառնաս, այդպիսի բաներ չէ։ Բոլորը ճչում են իրա վրա։ Շատ միատոնա։ Իր անինքնավստահությունը տալիս ա, որ դուրս չի գալիս, ֆիգուրանտը գեղացրել ա։ Ոչ մեր բնավորության արտացոլանքն է լուքնտվեսում, այսօր հրընկալել եմ դերասանուհի Լուիզա Ներսիսյանին։ Ողջույն, Լուիզա։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Լավ։ Սա ասեմ, որ երկրորդ դուբլն է, դրա համար արդեն երկար չեմ պատասխանում, էլի։ Լավ։ Լուիզա, հիշում ես Պահմոտոցի Լուիզային, ինչու եմ հիշում Պահմոտոցի Լուիզային, որովհետև ես գոնե քեզ այդ կերպարով եմ սկսել ճանաչել, եւ հետաքրի է, երբ փորձում ես մտաբերել Պահմոտոցի Լուիզային, ինչ զգացողություններ ես ունենում։ Պահմոտոցի Լուիզային դե իմ կյանքի ինչ-որ մի հատված է, որը շատ ջերմությամբ եմ հիշում, ու ինքը իմ մեջ տպավորված է որպես ասենց հետաքրքիր էտապ կյանքի։ Ինչ ճանապարհ անցար Պահմոտոցից մինչև այսօր։ Բարդ, հետաքրքիր, երջանիկ պահերով լեցուն, բազմամարդ, այսինքն լի հիմա դեմքերը աչքիս առաջ գալիս, որ այդ բոլորի հետ առնչություն եմ ունեցել։ Այն Լուիզայի պատկերացրած ապագան այնպիսիներ, ինչպիսին դու այսօր ունես ներկա, թե ուրիշ էր։ Հետաքրքիր է, որ ես փոքրուց չեմ սիրել պլաններ կազմել ու երբեք չի եղել, որ ապագայի հանդեպ ունենամ ինչ-որ մի հատ տեսիլք, այդպես ասեմ, որ հետո հիասթափություններ չունենամ։ Ես ինձ այդ ռեժիմի մեջ դաստիարակել եմ, երևի թե փոքրուց անգիտակցաբար, հետո արդեն գիտակցաբար շարունակել եմ։ Այդ երևի թե իմ բնավորության լավագույն գծերից մեկն է, որը ինձ հիասթափություններից մի քիչ հեռու է պահում։ Այդ առումով ես չեմ պատկերացրել ինչպես պետք է լինի։ Ունեցել եմ տենց կարճատև նպատակներ, որոնց ուղղակի աշխատանքի ճիգ գործադրելու միջոցով հասել եմ։ Իսկ հետաքրքիր է, ոճային առումով ինչ ճանապարհ անցար, որովհետև այն Լուիզան այս Լուիզայից շատ էր տարբերվում, եւ դա բնական է, հա, տարիների ընթացքում մեր վերաբերմունքն է փոխվում ոճի հանդեպ, մեր նախընտրություններն են փոխվում, եւ դա արտահայտվում է մեր վրա։ Դες, երբ որ հետադարձ հայացք ես նետում, ինքը քեզ համար տարօրինակ է թվում յուրաքանչյուր էտապ քո կյանքի։ Օրինակ, 2 տարի առաջվա նկարները, որ նայում եմ, իրանք ինձ էլի տարօրինակ են թվում։ Այդ իսկ պատճառով ես կարծում եմ, որ այդ պահի մեջ ուղղակի պետք է գտնել այդ երջանկությունը, պետք է գտնել այդ հարմոնիան քո ներսի հետ ու հետ չնայել, որովհետև մենք անթադ հիասթափություններ ունենալու ենք այն առումով, որ հիմա կյանքը, որ քայլում, մենք էլ իրեն համընթաց քայլում ենք, ինչ որ բաներ ա փոխվում ոճից սկսած մինչև բնավորության տեսակ, որը արդեն քեզ հետին թվով բաները թվում են մի քիչ ավելի քեզնից հեռու ու խորտ։ Տես, բայց այն մարդկանց, ում հեռու ու խորտ չի թվում են մնացած, ուրեմն ինքը ինչ-որ մի լճացում ունի։ Այդ է ուզում ասել, որ բնական է, որ այսօր քեզ պետք է խորթվա, որովհետև օրինակ այնինչ գրել ես տարիներ առաջ, այդ ժամանակվա համար ինքը գուցե եղել է տրենդային, բայց հիմա արդեն տրենդից դուրս է, եւ երբ հիմիկվա աչքով նայում ես հին կերպարիդ, այո, գուցե ինչ որ մի բան քեզ տարօրինակ թվա։ Հետաքրքիր է, ինչ ես կարծում, դու միշտ ժամանակի պահանջի մեջ ես եղել, թե եղել են էտապներ, երբ տրենդներից հետ կամ առաջ ես եղել։ Տես, քանի որ տրենդները ես ինքս եմ իմ համար գծում, այսինքն ես երբեք իմ ներսին չեմ դավաճանում։ Այդ իսկ պատճառով ես միշտ եղել եմ ժամանակի մեջ։ Մենք եթե խոսում ենք այն տրենդների մասին, որ woman մարդիկ մեզ թելադրում են, մենք կուրորեն հետևում ենք, երբեք այդ բանը չեմ արել։ Ես երբեք ինքս ինձ մի տեսակ ներսիս հակառակ չեմ գնացել։ Բայց անկախ քեզնից տրենդները գալիս են, չես գեստապահարանաչ, դու ես սովորում հաջողի դառնալ։ Ինքը արդեն ներսիս հետ հարմոնիայի մեջ է, որտեղ աչքս տեսնում է, ենթագիտակցաբար դու սկսում ես ինչ-որ ձևով դետալներ վերցնել, բայց ինչ վերաբերում է ենթադրենք սկսած օծանելիքից, վերջացրած հագուստից, սկսած մարդկանց հետ շփումից, երբեք ուրիշի կարծիքով ամբողջությամբ
չեմ վերաբերվում որևէ երևույթի։ Չիրիզին պրիզմամ միշտ անցկացնում եմ։ Սկսած հագուստը, սկսած նույնիսկ մարդկանց մասին կարծիք ձևավորելը, լավ էսպես ասեմ։ Լուիզա, քո մասին շատ-շատ են, հա, ասում արդեն դու ինքդ հումորով ես վերաբերում դրան, որ դու չես ծերանում։ Ինչ չեմ անում, չեմ ծերանում։ Չես ծերանում։ Դե չէ, ծերանում։ Բայց հավես է, որ ասում են չես ծերանում, տենց ամմահ ես բան, տենց այդ հավես է, էլի։ Դու միշտ փորձում ես ժամանակակից լինել, հիմա էլ, հա, փորձում ես տրենդային համապատասխան լինել, մենք քանի որ սովոր չենք, որ հասուն տարիքի կանայք պետք է հետևեն իրենց արտաքինին, տրենդներին, տպավորություն է ստեղծվում, որ իրենք փորձում են տարիքից ավելի ջահել լինել։ Դու փորձում ես քո տարիքից ավելի երիտասարդ երևալ, թե ուղղակի տրենդներին հետևում ես, ժամանակի թելադրանքին հետևում ես, եւ բոլորի մոտ տպավորությունն է, որ այդպիսի մոլուց տարիքից երիտասարդ երևալու։ Չէ, ես չի ասի, որ որևէ մոլուցքով ես տարապում եմ, էդ էլ ա գալիս, այսինքն ներքինս էդ ա ուզում, խուսափում եմ մի քիչ չափը անցնելուց, այսինքն որովհետև եթե ներքինիս հետևեմ, ինչ-որ բաներ կա, ես ինձ մի քիչ զսպում եմ, որովհետև տեսակով մի քիչ էդ մանկամտությունը դեռ պահպանել եմ իմ մեջ, այսինքն ինձ ամեն ինչ դեռ հետաքրքիր ա։ Ես Լիլիթի հետ կարող եմ զրուցել ու մտածեմ, որ ես իր տարիքի եմ։ Այսինքն այդ ներքին այդ պրոցեսը, որ կա, ինքը արտաքինից միգուցե շատ-շատերի համար, ովքեր կոնկրետ իրենց համար ձևավորել են որոշ ինչ-որ փուլեր, որոնք անցնում են, այսինքն երբեք բան չեն անում, չեն միքսում, այսինքն ենթադրենք 30-ից 40 տարեկանը երբեք չի կարողանել 25 տարեկան, այդ իրանց համար ինչ-որ ձևաչափ է, որի մեջ իրանք իրանց ռամկաների մեջ են դնում ու այդ դժվարացնում է ապրելը։ Ես պահից ելնելով, այսինքն այդ պահին պետք է լրջություն, ուրեմն կլինի լրջություն, պետք է հումոր ու թեթևություն ու չգիտեմ ֆիզիկականը ուզում է այտենց թռվրա, ուրախանա, այդ ժամանակ երբեք չեմ մտածի, վայ, եկել է մի հատ ինչ-որ փուլ, որտեղ ես ինձ չեմ կարող թույլ տալ բարձր գորալ կամ թռվրալ, այսպես ասեմ։ Իսկ լինում են էտապներ, երբ դու ինքդ վախենաս մեծանալուց, թվերից։ Երբ որ հետևում եմ թվերին, այո, վախենալու է, բայց փորձում եմ չհետևել։ Հիմա քո թվերը ինչքան են, եթե չես թաքցնում։ Ճիշտ ասած, որ մաթեմատիկայից վատ եմ եղել, դրա համար ես ուրախ եմ, որ մաթեմատիկայից վատ եմ եղել։ Իսկ հոգու թվերը։ Հոգուս թվերը տեստեր եմ անում երբեմն, որ բերում աճ։ Ինչ տարիքի եք դուք հենց հիմա, տենց որ բան եմ անում, հետո գրում այն, թե դենք 4 տարեկան կամ 18 տարեկան կամ տենց 20 տարեկան, տենց ասում հավես թվեր են գրած, էլի տենց։ Երբ տանը ունենք նոր երիտասարդության փուլ մտնող մարդու, իր հետ մտնում ես արդեն իր տարիքի մեջ, իրեն համապատասխան սկսում ես հետևել իր հետաքրքրությունները, եւ երիտասարդ մարդը երիտասարդ է պահում նաեւ դիմացինին։ Այս առումով ինչպես է Լիլիթը ազդում քո երիտասարդ լինելու վրա։ Երևի թե շատ, քանի որ մենք ընկերուիներ ենք, այսինքն ընդհանուր հետաքրքրություններ ունենք օրվա ընթացքում, տենց ժամերով կարող է իրար հետ անցկացնենք ու չհոգնենք։ Համենայն դեպս ես այդպես եմ, Լիլիթը դեռ չի հոգնում ինձնից, բայց այդ կյանքի օրենքն է, ինչ որ պահ գալու է, որ ինքը ավելի շատ հոգնի, քան ես, տենց կլինի էլի շփումից մեր, ու երևի թե իր ազդեցություն ունի, չեմ կարող ուրանալ։ Որպես մայր վախենում ես այն էտապից, երբ իր հետաքրքրությունը քո հանդեպ կնվազի, որովհետև ինչ-որ առումով դա բնական է, բայց մայրերը չեն կարողանում բաց թողնել երեխաներին այս առումով։ Ես փորձում եմ ամեն կերպ այդ մոլուցքի դեմ պայքարել, որովհետև գիտեմ մայրական սերը ինչքան վտանգավոր է, հենց թեկուզ մոր համար, որ իր անկախությունը կորցնում է, ու դրա համար աշխատանք տանում եմ, չգիտեմ ինչքանով կհաջողի, բայց պրոցեսի մեջ եմ։ Տես, նշում ես, որ ընկերուհիներ եք, պահ գալիս է, երբ Լուիզան խիստ մայրիկ է դառնում եւ Լիլիթին ինչ-որ հարցեր արգելում է կամ այսպես կտրուկ ասում է, որ այդպես չպետք է լինի։ Երբեք չեմ հասկացել կտրուկ արգելել, որ այդպես չի կարող լինել, դա զրույցի միջոցով է լինում, իսկ զրույց անելը նշանակում է կտրուկ չլինել, այսինքն ինչ-որ զրուցել, ընդհանուր հայտարարի գալ։ Միգուցե մի բան կա, որը ինձ համար ընդունելի չի, բայց իր համար ընդունելի է, պետք է դա հասկանամ։ Իսկ եթե ուղակի արվում է դա
առանց մտածելու, ուրեմն պետք է խոսել դրա մասին, որ սկսի մտածել այդ հարցի շուրջ, դրա հետ։ Ժամանակ առ ժամանակ դու հյուրախաղերի ես լինում, տարբեր երկրներ ես մեկնում, ու երբեմն այդ մեկնելներդ երկար են տևում։ Լիլիթից բաժանումները ինչպես է ստանում։ Շատ լավ։ Ամենակարևորը, որ ես հասկանամ, որ ինքը զբաղված է ու ինձ չի կարոտում։ Ես հասել եմ նրան, որ ինքը ունի իր անձնական դաշտը, որտեղ ինքը ունի իր հետաքրքրությունները։ Երբ որ մենք ունենք հետաքրքիր պահեր կյանքում, մի քիչ ավելի քիչ ենք ժամանակ ունենում կարոտելու։ Այդ ուղեղը պետք է մի քիչ ազատ լինի, չէ՞, որ տրամադրես նրան, որ ինչ-որ մեկին կարոտես, տենց մտածես, ի՞նչն ենք կարոտում մենք։ Մենք իրար հետ շփումն ենք, չէ՞, կարոտում։ Հիմա եթե դու ինձնից հետո ունենաս ուրիշ հարցազրույց, դու այդ ժամանակը չես նա որտեղ ուղեղը աշխատում այն մյուս հյուրի հետ։ Բայց եթե դու ինձնից հետո ունենաս երկար պարապ ժամանակ, դու կնստես, ինձ կմտածես, կասես, հետաքրքիր է Լուիզան, լավներ թե վատներ, կամ կարոտում եմ իրան թե չէ, այսինքն ինչ որ այդ process-ը ես ձգտում եմ, որ Լիլիթի մոտ չլինի, այսինքն այդ պարապությունը ուղեղի, ու ստացվել է, դրա համար հեշտ եմ տանում, որտեվ ես էլ եմ process-ի մեջ։ Այդ աշխատող մայրիկ լինելը քեզ որքանով է օգնել, որովհետև ես չեմ հիշում մի էտապ, երբ մենք քեզ կորցրել ենք տեսադաշտից, այսինքն դու միշտ process-ի մեջ ես, նույնիսկ ես իհարկե չգիտեմ Լիլիթի ծնդից անմիջապես հետո անցել ես աշխատանքի թե ոչ, բայց եւ Լիլիթի հետ միասին, այսինքն դեռ որ մենք անբաժան ենք, այդ ժամանակ եմ ես աշխատանքի մեջ եղել, քանի որ արտակինս ինձ մի քիչ բան կարողաներ, տիպը էֆիրով մի քիչ դժվար կլիներ այդ պիրիոդում Երևանը, ես նախընտրեցի ռադիո հաղորդում վարելը, այսինքն էլի աշխատանքի մեջ եղա։ Քո կյանքում եղել է ինչ-որ մի շրջան, թեկուզ կարճատև, երբ չես աշխատել։ Չէ, ես 14 տարեկանից աշխատում եմ։ Ինչ հատա ձևավորել քո մեջ։ Աշխատանքի հանդեպ սեր, ու առանց աշխատանքի չպատկերացնել կյանքը։ Լիլիթին հիմա մղում ես դրան սովորելու առումով, չէ՞, շուտ աշխատել սկսելու առումով։ Լիլիթին առանց մղելու այդպես ստացվեց, որ ինքը շուտ աշխատեց։ Ինքը 5 տարեկանից աշխատում էր, ու մետ ակամայից ստացվեց։ Խոսքդ նկարահանումների մասին է, բայց հիմա կարծես այդպեսիք չկան։ Չէ, հիմա օրինակ կա, ենթադրենք ինչ որ ֆիլմի մեջ իր հետարկրությունը այտենց շատ մեծ է, կադրից դուրս աշխատանքի հանդեպ, ու դրա համար օրինակ Գոր Կիրակոսյանի Սևազգեստ կանայք ֆիլմում ինքը եկավ եւ աշխատեց որպես երկրորդ ռեժիսորի օգնական կոորդինատոր, ու ես տեսնում եի իր աշխատասիրությունը, այսինքն առավոտյան ժամը 6-ին ինքա կարողանար, որ գրաֆիկը կազմելու համար մի խոսքով չծուլանալ։ Այս առումով մի կողմից դա շատ լավ է, որովհետև երբ փոքրուց երեխան սովորում է աշխատել, դա իր մեջ վերաբերմունք է ձևավորում աշխատանքի հանդեպ։ Մյուս կողմից շատերը մեղադրանքով են վերաբերում ծնողներին, որոնք թույլ են տալիս դա, ասելով, որ երեխան կորցնում է իր մանկությունը։ Ինչ որ էտապ եղել է, երբ նկատես, որ Լիլիթիկը չի հասցնում վայելել իր մանկությունը։ Տես, մանկություն ասվածի մեջ ինչ նկատի ունես։ Մեր պատկերացման մեջ մանկությունը այդ խաղերն են, անհոգությունն է։ Այս պիրիոդում ժամանակի թելադրանքը այնպիսին է, որ չկա այդ մեր բակային, եթե դու դա նկատի ունես։ Մանկական են խաղեր, որ կլաս էին խաղում, ռեզին բան հավաքվում էին։ Չէ, հիմա կա կամ ինչ-որ գադջետներով աշխատանք, որը էլի աշխատանք է ինձ համար, չէ, բայց որը այդ որևէ առնչություն չունի այն երջանիկ թրվռուն մանկության հետ, որի հետ մենք ասոցացվում ենք մանկությունը։ Իսկ ինչ վերաբերվում է մանկությունը չգողանալուն, քանի որ մենք ոչ մի բանը չենք ծանրաստում, ինձ թվում է մեր տանը միշտ մանկությունը ներկա է։ Մենք ունենք խաղեր, որը շատ մանկական խաղեր են, ու դա process է, այսինքն այնպես չի, որ ամեն մեկը ստենց փակված մեր սենյակում ինչ-որ կոմպյուտերային խաղ ենք խաղում, չէ։ Մենք իրար հետ ունենք հետաքրքիր խաղեր, ինքը այդ խաղերը հետո կիրառում է իր ընկերուհիների հետ, ու տենց հավես է։ Ինչ խաղեր։ Դերաբաշխում, լավ, այսպես ասեմ, որ ինքը այդ պահին իրան պատկերացնում է մեկ այլ մեկը, որը պետքա փոխհարաբերվի, ու դրա մեջ կա, ենթադրենք, չգիտեմ, էտյուդներ, էլի, այդ էտյուդների միջոցով ինքը ունենում է այդ հետաքրքիր պահերը։ Ամեն ինչ կապված է դերասանական ոլորտի հետ։ Ես կարծում եմ կյանքում ամեն ինչ է կապված դերասանական ոլորտի հետ։ Նույնիսկ եթե դու ընտրես
մենեջերի մասնագիտությունը, այդտեղ դու պետք է ունենաս դերասանական հմտություն, որպեսզի կարողանաս ճիշտ մենեջերություն անել։ Կամ լավ բիզնեսմեն լինելու համար դու պետք է ճիշտ բանակցել իմանաս, չէ՞։ Ահա, այդտեղ էլ է գալիս դերասանական վարպետությունը։ Մարդկանց համոզել, մարդկանց հետ ճիշտ կոնտակտի մեջ մտնել, դրանք բոլոր իրենց մեջ ունեն դերասանական վարպետությունից ինչ-որ տարեր, իսկ դերասանական վարպետությունն էլ եկեք խոստովանենք, որ ամեն ինչ գալիս է հոգեբանությունից, լավ էսպես ասեմ։ Սկիզբը, թեկուզ բոլոր մասնագիտությունը դա հոգեբանությունն է։ Ստացվում է, որ բոլորս խաղում ենք։ Իհարկե։ Իսկ դա վատ բան չի խաղալը։ Դժվար են ապրում են մարդիկ, ովքեր ընտրում են ընդամենը մեկ դիմակ, որովհետև մենք բազմաշերտ ենք ստեղծված, չէ՞։ Յուրաքանչյուրս ունենք տարբեր տեսակի դրսևորումներ, որոնք միջավայրում ու ճիշտ իրավիճակում պետք է այդ արսինալից հանենք այդ զենքը ու կիրառենք։ Ծուլացող մարդիկ, ովքեր արսինալից չեն հանում զենքը ու կիրառում, իրանք դառնում են միաշերտ։ Այսինքն, օրինակի համար, ենթադրենք, վերցնում է իր համար տեսակ բարի։ Հիմա ինչ որ իրավիճակը պահանջում է, որ ինքը մի փոքր չարություն թույլ տա, բայց ինքը արդեն այդ բարու տեսակը վերցրել է, ինքը այդտեղ խեղճ է երևում։ Բարությունը վերածվում է խեղճության։ Ու տենց ինքը կորցնում է իր գույները, այսինքն ընտրում է մի հատ ճյուղ իր ներսի արսինալից, այդպես ասեմ։ Բայց այս պարագայում, երբ խոսում ենք անընդհատ խաղալուց, չի կորում անկեղծությունը։ Դու հիմա խաղում ես ինձ հետ, ես էլ քեզ հետ, որովհետև դու չես կարող ինձ վերաբերվել այնպես, ինչպես որ մայրիկիդ հետ կզրուցես ու հակառակը։ Իսկ դա խաղ է։ Բայց ես քեզ վերաբերում եմ այնպես, ինչպես կվերաբերեմ իմ, օրինակ, լավ ծանոթին, գործընկերոջը, եւ այդ հարաբերության մեջ ես չեմ խաղում, ես կխաղամ, եթե ձևացնեմ, որ ես քեզ վերաբերում եմ որպես իմ մայրիկի։ Ուրեմն մենք տարբեր բաներ ենք հասկանում խաղ ասելով։ Ես չեմ ասում կեղծել, ես ասում եմ լավ խաղալ։ Հիմա դու խոսում ես կեղծ խաղի մասին, այսինքն որ իսկ իմ համար խաղը ընդհանրապես բեմում էլ դու պետքա վերապրես, նոր ցուցադրես։ Հիմա կյանքում էլ ես վերապրում եմ, նոր ցուցադրում եմ, այսինքն եթե դրանից մեկը պակաս է, ենթադրենք չեմ վերապրում, բայց ցուցադրում եմ, ես այդտեղ կեղծ եմ։ Կարողացանք հասկանալ։ Հա, ուղղակի հարաբերությունների մեջ էլ։ Ուղղակի ես դրա օնը խաղ չեմ դնում, դու դրա օնը խաղ ես դնում պայմանական։ Լավ, այդպես ասենք, բա իրանը ինչ ես դնում, ինձ հետ արքիա քո մոտեցումը այդ բանին։ Ինձ համար դա ուղղակի սովորական ապրելն է, հա, այսինքն դու քո մոտեցմամբ դրա անունը դնում ես խաղ, ինձ համար դա սովորական ապրելն է, այսինքն ապրել ասելը մի քիչ չի հասկացվում ինչա, որտեղ բոլորս էլ ապրում ենք, մեկը ուղղակի ասեցի արսինալիզմի տեսակն ավերտում բարին ու սկսում է տենց ապրել։ Հիմա ես էլ ուզում եմ բացատրեմ ապրելու բազմաժանրությունը, լավ էսպես ասեմ, որը վերածվում է խաղի։ Դե ըստ երևույթին յուրաքանչյուր մարդու մեջ բոլոր գույները կան, եւ բարին եւ չարը որևէ մեկը մի գույնով չի իր բնավորությամբ եւ չի էլ կարող լինել։ Քանի որ խաղից խոսեցիր, քեզ հաճախ մեղադրում են, որ կյանքում էլ ես խաղում, այսինքն ցանկացած իրավիճակում, տես դու կյանքում խաղալուն հենց նորացիր, որ հա, ես կյանքում խաղում եմ, բայց հիմա փորձեմ ձևակերպել, թե ինչ են ասում, որ ցանկացած իրավիճակում դու քո անկեղծ էմոցիաները ցույց չես տալիս, միշտ կարողանում ես ներկայացնել, նույնիսկ եթե օրինակ դու այդ պահին շատ էմոցիոնալ ես, ջղայն ես կամ ինչ որ մի բան ես, դու դրա մեջ ունես այն սահմանը, որը պետք է ցույց տալ եւ որը չպետք է ցույց տալ։ Այս առումով քո մասին հաճախ ասում են անկեղծ չի, դու համաձայն ես դրա հետ թե ոչ։ Չէ, ես չեմ կարծում, որ մի քիչ փակ լինելը դա անկեղծության հետ որևէ աղերս ունի, այսինքն դրանք շատ տարբեր բաներ են։ Մարդ կարող է անկեղծ լինել, պարզապես չփորձել իր ներսի ամբողջ եղածը այդպես բաց խաղակարտերով խաղալ։ Ինձ հետաքրքիր է, որ ինձ հետ էլ են մի քիչ փակ խաղակարտերով խաղում։ Դու կյանքի ճանապարհ ես անցել եւ բնականաբար կյանքի որոշակի էտապներում եկել ես այդ բաց խաղակարտերով չխաղալուն, կամ գուցե մանկուց այդպեսին ես եղել, հետաքրքիր է, իրականում բաց խաղակարտերով ես խաղացել, հետո եկել ես փակ խաղալուն, թե միշտ ես այդպեսին եղել։ Չէ, միշտ եմ այդպեսին եղել, որովհետև անիմաստ օդ կրակել չեմ սիրում, էլի, սիրում եմ տենց նպատակային։
բաց խաղակարտերը նշանակում է ինչ-որ ձևով էմոցիաները ամբողջությամբ սենց լցնել, հետո սկսել ափսոսալ, հետո կեսը հավաքել, կեսը թափել գետնին, մի խոսքով այդ մի քիչ ամփոփություն է, իսկ ես սիրում եմ, որ մի քիչ ես ինձ ճիշտ կառավարած լինեմ փոխհարաբերությունների մեջ, երբեք ավելորդ տեղը չեմ նեղացնի դիմացինին, երբեք չի լինի, որ ավելորդ էմոցիա ցույց տամ, որի համար հետո զղջամ, երբեք ներողություններ չեմ խնդրում, որովհետև քիչ եմ առիթներ ստեղծում այդ ներողությունը խնդրելու, ավելի շատ այդ ներողությունները ստանում եմ, այսպես ասեմ, որովհետև իմ մեջ ձևավորել եմ, որ բոլոր տեսակի մարդկանց սիրում եմ, ես սիրում եմ մարդուն իր թերություններով ու առավելություններով, ու ինձ մոտ չի լինում այդպիսի բան, որ տենց չդիմանամ ու իրանից ոչինչ չսպասեմ, ինչ որ բան հետո անակնկալի գամ, որ էմոցիոնալ ինձ հունից անի։ Լուիզան տեսակով էմոցիոնալ է, ուղղակի ունի իր զսպման մեխանիզմները, թե այնքան է զսպել, որ նույնիսկ այդ էմոցիոնալությունը քո ներքին հարթակում էլ արդեն չի արտահայտվում։ Չէ, արտահայտվում է ներքին հարթակում, բայց ոչ թե զսպում եմ, այլ այդպես ձևավորվել է իմ եսը։ Այնպես չի, որ ինչ-որ բաներ սենց ճիք եմ գործադրում, որպեսի չանեմ, չէ, հենց այդպեսի ռեակցիա է լինում ինչ-որ իրավիճակներում, այսինքն լավ եմ։ Այ նշեցիր շատ քիչ առիթներ է ստեղծում, որպեսի ներողություն խնդրես և խուսափում ես դրանից, այդ միշտ ճիշտ լինելը որտեղից է ձևավորվել քո մեջ, ու դա իրականում լավ բան է, թե այդքան է։ Չէ, ես միշտ ճիշտ լինելու մասին չեմ խոսում, այսինքն ավելորդ տեղը դիմացին էմոցիոնալ պահից ելնելով չնեղացնելու մասին է խոսքը, թե չէ ես իմ սխալները գիտեմ, այսինքն ու չեմ համարում, որ ես միշտ ճիշտ եմ, չէ, ուղղակի ես ինձ հարմար եմ միշտ։ Ներդաշնակ ես քո նույնիսկ սխալները հա այդ եմ ասում, որ ներողություն չեմ խնդրի, որովհետև այդ ներսը տենց ուզում էր, եթե տենց արտահայտվել եմ, բայց դա էլ այնքան միջև իրա դաշ չմտնելը, պատկերացրեցիր, այսինքն ես քեզ կարող եմ այնքան ասեմ, ինչքանը որ քո անձը չի վիրավորի, բայց ես իմ ճիշտը կասեմ, բայց դա կասեմ մի քիչ ավելի սիրուն ձևով, որպեսզի ոչ քեզ նեղացնեմ, բայց ես ինձ չխափեմ, այդ ամենը ինձ աշխատանքա, որը շատ արագ արվում, հիմա որ դրա մասին խոսում ենք, ինքը էտապներով է, բայց ինքը պահի տակ է լինում, որտեվ այդպեսի տեսա, այդպեսի տեսակ եմ, այսինքն շուտ եմ կողմնորոշվում։ Լրիվ ուրիշ զրույց հաստացվում մի տեսակ։ Ամեն մարդու հետ իրան բնորոշ զրույց հաստացվում, ու հենց այդ է ամենակարևորը։ Հա, այդ էլ խոսում է, որ դու ճիշտ ես խաղում այս կյանքում։ Շնորհակալ եմ։ Լուիզա, հետաքրքիր է, քո դերային գունապնակը առաջին հայացքից բազմազան է, բայց միշտ երբ մարդկանց հետ խոսում ենք, պարզվում է կան ինչ-որ կետեր, որտեղ իրենք չեն հասցրել ինքնաարտահայտվել, որպես դերասանուհի կա մի կետ, որտեղ չես հասցրել ինքնաարտահայտվել։ Շատ կետեր կան, որ չեմ հասցրել ինքնաարտահայտվել, որովհետև ես կարծում եմ, որ տես այն միշտ ավելի շատ նույնատիպ գծով գնացող կանանց եմ մարմնավորել, կուզեի մի քիչ ավելի լրիվ ուրիշ լիներ էլի, բայց դա էլ գալիս է ռեժիսորներից ու մարդկանցից, որոնք քեզ պատկերացնում են այդ դերում ու առաջարկները այդպիսին են լինում։ Իսկ ինչն է պատճառը, որ քեզ հիմնականում այդ կերպարում են տեսնում, ռեժիսորները չունեն աչքը քեզ այլ կերպարով ներկայացնելու, թե դու ես ձևավորել կարծրատիպ, տես քո հաջորդ կերպարում դու ներկայանալու ես հասունքին, որը երիտասարդ տղայի է սիրահարվել։ Այստեղ ես ուրախացել եմ, ինչի համար, որ ինձ հնարավորություն են ձեռնել, որ ես լինեմ ուրիշը, այսինքն ես պետք է հիմա իմ արսինալից հանեմ այն ընկճված Լուիզային, որը կա, բայց որը ժամանակ չի ունեցել իրան անդրադառնալու։ Ես երբեք չեմ մտածում, որ մարմնավորում եմ լրիվ այլ մեկին, այսինքն իմ միջից պետք է հանեմ այդ տեսակը, ասենց մի հատ վերապրեմ այդ բանը, որ ես ընկճված եմ, տենց տարիներ անցնում են ու ես դեռ չեմ ամուսնացել, ինչ որ այդ տեսակը, ու հետո մեկ էլ հասուն տարիքում գտել եմ սեր, որից սկսում եմ կարչել, այդ բոլորը պետք է ասենց հանեմ իմ միջից, ու ինձ ահավոր ոգևորում է այդ։ Իսկ առհասարակ, որ ինչ-որ կերպարային ստանդարտների մեջ են տեսնում և դրանից գրեթե հնարավորություն չես ունենում դուրս գալու, դա դերասանի բաց թողումն է, թե ռեժիսորի։ Չէ, ես կարծում եմ ժամանակի բաց թողումն է, այսինքն որովհետև
ինչ որ մի բան որ անում են, պետք է հասարակությանը հաշվի առնելով անեն, իսկ մեծամասնությունը պահանջում է, որպեսզի լինի մի քիչ ավելի այնպիսի ժանրի ֆիլմեր կամ նախագծեր, որտեղ պետք է հենց այսպես վառ անհատականություններ առանց երկրորդ երրորդ շերտի. Բայց ես ավելի նախընտրում եմ, որպեսզի լինի երկրորդ երրորդ շերտը յուրաքանչյուր, թեկուզ չարկերպար, այսպես չակերտավոր չարկերպար ասվածի մեջ կա նաև այն արդարացումները, բայց դրա ժամանակը չկա ու այդ պահանջարկը չկա։ Դրա համար ինձ ավելի նախընտրել է եվրոպական ֆիլմերը, որտեղ կան այդ անդրադարձները։ Երբեք այնտեղ չկա տենց ոնց որ հնդկական կինոներում, այսպես ասեմ, են չարկերպարը հենց ինքը տենց մի անգամից աչքի անգնում ու ինքը բոլոր գործերը չարեն։ Չունի ոչ մի տենց բռնվելու տեղ, էլի որ ինքը բարի է։ Շուկայից սրտնեղում ես, այն շուկայում, որտեղ դու գտնվում ես, ու ինչ ես կարծում, եթե օրինակ դες եվրոպական ֆիլմերը ավելի շատ սիրում ես, եթե օրինակ դու այլ շուկայում գտնվեիր, ավելին անելու հնարավորություն կունենա։ Իհարկե կունենայի, հա։ Որովհետև ես կարծում եմ, որ իմ դիապազոնը ահա որ լայն է։ Որովհետև ես կարծում եմ, որ ես կարողանում եմ կատակերգության մեջ տեսնել դրամա ու հակառակը։ Երբեք չի լինում, որ մեկը մյուսից առանձին իմ համար քայլի։ Իմ կյանքում էլ է այդպես, այսինքն դրաման ու կատակերգությունը իրար այսենց զուգահեռ գնում են, ու ես տենց եմ վերաբերվում։ Ես ինքնահիգնանքով եմ վերաբերվում իմ դժվարություններին, այսինքն երբեք չի եղել, որ լինի դժվարություն ու վերջ։ Դժվարության մեջ կա երջանկություն։ Լինում է, որ պաշտպանական մեխանիզմ կիրառես, ու այդ ինքնահեգնանք իրականում պաշտպանական մեխանիզմ լինի։ Չէ, կամ հա, մի գուցե օրգանիզմը սա պայքարում, հա, մի գուցե։ Որովհետև էմոցիոնալ մարդիկ, ես ինձ համարում եմ այդպիսին, իրանք շուտ փլվելու հատկություն ունեն, մի գուցե օրգանիզմը զգալույս է փրկության, այսինքն որպեսզի մի անգամից չջարդվեմ, ինչ որ մի հատ իրավիճակից։ Այդտեղ գալիս է, որ մի հատ էլ կողքից հայաց կա նետում այդ ամենին, իմ եսը, որը օգնության է գալիս, որ ինքը այդքան էլ դժվար չի ու ինքը շատ դաժե ծիծաղելի է, որովհետև հետո մենք դրան նայում ենք ու ծիծաղելի է, չէ՞, մեր համար այն ամենա, որ քեզ թվում է, այդ ամենա անելանելի վիճակն է ու դրանից հետո ամեն ինչ փլվում է այս կյանքում։ Եղել են հետապներ, երբ փլվել ես իրականում։ Իմ փլվելը տևում է ընդամենը 2-3 օր։ Ու դա լինում է շատ էլի սիրուն, հետո եմ էլի, որ վելուցում ինքը սիրուն պլվել է, իրա մեզ դրամակա։ Ես հատուկ ինձ գցում եմ են ամենախորքը փոսի մեջ, որից հետո սենց մի հատ որպես փյունիկ էլի վերածնվում եմ, այսինքն կարող ասենց ինձ լրիվ սենց ընկճեմ եմ, որ սենց բոլոր բացասական բաների մասին մտածեմ, հետո դրանից հետո մի անգամից սենց լույսը տեսնեմ։ Իսկ ինչ է կարող է քեզ բերել դրան։ Ամեն ինչ։ Պուճուրիկ բան, որը որևէ մեկի համար կարող է տենց ինքը թվա լավ էս ինչ է, բայց ինձ կարող է այդ պահին ինքը սխալ ժամանակին սխալ տեղում հայտնված այդ պուճուրիկ բանը լինի, որը ինձ փլի։ Որովհետև լինում են պահեր, երբ նույն այդ ինքնահեգնանքի արդյունքում կուտակվում է եւ գուցե ինչ որ փոքր բանի պատճառով պայթում է այնինչ ինքնահեգնանքի պատճառով պաշտպանել է իր քեզնից։ Ու շատ խորը բան ես ասում, գիտես, այդ մի հատ վելուցության առիթ ես տալիս, որ մի գուցե ինչ որ բաներ տենց վերում են, ուղեղը հասունացում են այնքան, որ ինչ որ մի հատ փոքր բանից պայթում է, մի գուցե, բայց միգուցե հենց այդ ուղակի առաջին ազդակն է, որը հենց այդ իրավիճակին տալիս է էմոցիոնալ մարդը, միգուցե։ Խոսում էինք քո որպես դերասանուհի լայն դիապազոն ունենալու մասին, դրանում եւ ոչ ոք չի կասկածում, եւ միաժամանակ քեզ միշտ ուղեկցել են բամբասանքները, միշտ։ Երբ դու ամուսնացար Հրանտ Թոխատյանի հետ, անկախ նրանից թե դու ինչպիսի դերասանուհի ես, սկսեցին քննարկումները, որ նա հարթեց քեզ համար ճանապարհ։ Սա ինչքանով էր քեզ վիրավորում, որովհետև լինում է պահեր, երբ զայրանում ես, ինչու՞։ Տես, սկզնական պերիոդում փորձում էի արթարանալ, փորձում էի ինչ-որ այդ ինձ նեղացնում էր,
Այսինքն ես ինքս, ախր ոնց կարող են, ես ինքս ինչ-որ դժվարությունների միջով հաղթահարեցի, հասա իմ ուզած արդյունքին բան, ու դա չի գնահատվում, այլ մի հատ ուրիշ բան մատնանշվում, հետո ես հասկացա, այսինքն ես արժանի եմ, չէ, որ ինձ հանդիպել այդ մարդը, նշանակում է ես ինչ-որ արժանիքներ եմ ունեցել, այդ տենց ուղայքի չի լինում, ու այդ միտքը սկսեց ինձ ավելի տենց գերիշխել այն մտքի վրա, որ ես փորձեցի արթանալ ու ցույց տալ, որ ես ախր ես լավն եմ, ախր ես աշխատասեր եմ, ախր ես իմ ուժերով եմ հասնում ինչ-որ բաների, ու սկսեցի դրան շատ նորմալ վերաբերվել, որտեվ յուրաքանչյուրը դիմացին տեսնում այնպիսին, ինչպիսին, որ ինքն է իր կյանքը հարթում ու պատկերացնում։ Ժամանակի հետ կարծես թե սկսեցիր բոլոր խոսակցություններին այդպես շատ հանգիստ վերաբերել, նույնիսկ ժուպիտով ես վերաբերում քո և Հրան Թոխածյանի ամուսնալուծության մասին բազմաթիվ խոսակցություններին, որոնք ժամանակ առ ժամանակ թարմանում են։ Լուիզան որպես մարդ ինչ էտապ անցավ դրանց ևս հեգնանքով նայելու համար։ Դե ինքը, այսինքն ժամանակի ընթացքում, որ ես ոլորտում ես ու անընդհատ աչքի առաջ, մի տեսակ երևի այդ ստեղծվում են էլի այդ ինքնապաշտպանական բաները, այդ ակամայից է ստեղծվում, այսինքն այն ժամանակ, երբ որ ինչ-որ բանը կարող է այտենց փորձել այդ նույն բանը արդարանալ, փորձել ինչ-որ ժխտումներ տալ բան, հիմա մի տեսակ իրան ուրիշ ձև ես վերաբերվում էլի, ասում ես թե խոսում են, թող խոսան, որովհետև տեսնում ես, օրինակ ես տեսնում եմ ուրիշ իմ ընկերներից մեկի մասին ինչ-որ նյութ գրած, ու ես գիտեմ իրականությունը, ու ես որ տեսնում եմ ինչքան սարեր ձորեր տարբերություն ա դա, ես հասկանում եմ, որ այ ամեն ինչի մեջ, քանի որ այդ ֆեյքությունը կա, արդեն դու ոնց կարող ես տենց ինչ-որ ում առաջ արթանաս, իսկ դատավորները ովքեր են, լավ էսպես ասեմ տենց։ Քո ու Հրանտի ընտանիքի մասին շատերը ասում են, դե ֆեյք ընտանիք է, դե ձևական միասին են ապրում եւ այլն, դու երբ որ դրան շատ հասում ես, բայց ի՞նչ ես ովքեր են դրանց բաները։ Իրականում շատ են քննարկումները մեկնաբանություններից սկսած, բայց իմ հարցը ինչի մասն է, դու երբ որ այդ բոլոր խոսակցություններին վերաբերում ես շատ հանգիստ, շատ նորմալ է, հա, հասուն մարդ ես, երկար ճանապարհ ես անցել, Լիլիթին ինչպես ես պաշտպանում այդ խոսակցություններից, որովհետեւ ինչ խոսում են Լիլիթի հետ միասին, ասում եմ, մամնայի, մի հատ նյութ են գցել ու մենք միասին տենց բարձրաձայն ծիծաղում ենք դրա վրա, այսինքն ինքն էլ է պատրաստ, այնպես չի, որ ինքը մի հատ ինչ-որ ձևավորված տարիքում եկավ ու ապրեց մեր հետ նույն ընտանիքում, չէ, ինքը մեզ հետ միասին այդ էտապներով անցավ, զարգացավ այդպիսին, ինքը ավելի շատ ունի պաշտպանական այդ շերտերը, որովհետև ինքը ավելի փոքրուց է, ես ինչ-որ էտապներ անցա, որովհետև սկզբից մի քիչ ուրիշ տեսակի կյանքով ապրող մարդ էի, այսինքն հետո դարձա հանրային ապրող մարդ, այդ իսկ պատճառով մի քիչ ինձ դժվար եղա, բայց Լիլիթը փոքրուց սովորել է, որ պետք է մեր ընտանիքի մասին ինչ-որ ձևով խոսեն, չէ, մեր ընտանիքին անդրադարձ կատարեն, այդ իսկ պատճառով երևի թե կարիք էլ չկա իրեն ինչ-որ բանի նախապատրաստելու։ Կուզես Լիլիթը շարունակի ձեր ճանապարհը, այսինքն դերասանական ուղությամբ գնա։ Այ, ես կուզեմ Լիլիթը ուղղակի երջանիկ լինի ու ինքը իրեն չխափի, միայն այդ կուզեմ, այսինքն ինքը իր ոչ մի բան չանի հանուն ինչ-որ մեկին մի բան ապացուցելու, ես կուզեմ, որ ինքը ներդաշնակ լինի իր ներսի հետ, իսկ թե որ ոլորտում, որտեղ իրան կդրսևորի, այդ ինձ համար շատ քիչ հետաքրքիր է։ Տես, դու անցել ես այն էտապը, երբ քեզ ասում էին, դե Լուիզան Հրանտի միջոցով ինչ-որ ճանապարհ անցավ և ինչ-որ մի պահ նեղվել ես, հետո գտել ես քո ճշմարտությունը։ Լիլիթին ևս այդ խոսակցությունները ուղեկցում են, երբ ինքը խաղում է ինչ-որտեղ, տես, անկախ դրանից, որ ինքը շատ փոքր տարիքում խաղում էր եւ ռեժիսորները նկատում էին, որքան պրոֆեսիոնալ է խաղում, ինչ մարուկների է ուշադրություն դարձնում, որոնց պրոֆեսիոնալ դերասաններն են ուշադրություն դարձնում, անկախ այդ ամեն ինչից Լիլիթին ևս խոսակցություններ ուղեկցում են, որ դե հա Հրանտի եւ Լուիզայի աղջիկն է, բա պիտի բերեին հերոստատեսություն, բա պիտի առաջ տանեին, այս ամեն ինչից ինչպես էս փորձում իրեն պաշտպանել, որպեսզի ինքը ևս քո ճանապարհը չանցնի, որովհետեւ հայտնի մարդկանց երեխաների համար կրկնակի բարդ է ապացուցել, որ իրենք արժանի են լինել ինչ-որ տեղում։ Համաձայն եմ, այդ դժվարությունը կա, որ ինքը պետք է ապացուցի, ու բայց
հիմա դու ինձ հետ ես զրուցում, բայց այդ իր կյանքն է ու իր ճանապարհը։ Չէ, ես քեզ հետ որպես մայրիկ եմ զրուցում, թե դու ինչ ես անում, որովհետև մայրիկի դերը շատ կարևոր է, որպեսզի երեխայի մեջ մոտեցումը ճիշտ ձևավորվի։ Ես կփորձեմ ամեն կերպ անեմ, որ իրան ինչ որ ձևով նախապատրաստած լինեմ, բայց թե ինչքանով ինձ կհաջողի, ես դրա պատասխանը չունեմ։ Ես չգիտեմ իր ներսի աշխատանքը ոնց է գնալու, այսինքն ոնց է ինքը վերաբերվելու այն նմանատիպ ինչ որ իրավիճակում իրան ոնց է դրսևորելու։ Այդ ամենը ինքը պետք է անի, այսինքն ես չեմ կարող իր ձեռքը բռնած իրան ներքին աշխարհով զբոսնել, դա ինքը պետք է անի։ Ես կփորձեմ արտաքին աշխարհի միջոցով իրան ինչ որ ձևով պատրաստել, այսինքն տալ զենքեր, որոնք ինքը ներսի հետ խոսելուց կարողանա կիրառել, բայց թե ներսը ինչքանով պինդ կգտնվի, բան այդ չեմ կարող ասել։ Իսկ նման հարցերում դու եւ Հրանտը միակ կարծիք եք, թե լինում են բախումներ, օրինակ Լիլիթի դաստիարակության հետ կապված։ Չէ, մենք այնպես դաստիարակչական աշխատանքներ չենք տանում, մենք մի քիչ սիրում ենք ավելի սիրուն ապրել, իրար սիրել ու օրվա ընթացքում տանը, որ այդ ներդաշնակությունն ու այդ սիրուն ապրելը ավելի արկա լինի, քան այն մնացած խստություններն ու մնացած բաները։ Հետաքրքիր է, քեզ ասես նայում ենք շատ ակտիվ առօրյա, որ տպավորությունը, որ տանը գրեթե չես լինում։ Չէ, չէ։ Այդպես մեր տան գրաֆիկը, քանի որ մի քիչ այլ է, բոլորիս։ Այդ իսկ պատճառով տանը շատ-շատ եմ լինում, որտեղ մենք միջև 4-5-ը արթուն ենք ամբողջ ընտանիքով։ Հետաքրքիր է, տանը իրար հետ ո՞նց է կապված։ Մենք նույնիսկ Լիլիթի հետ 3-ից կարողա վարունգը թթու դնենք։ Տենց որոշենք ու այդ բանը գործին անցնենք կամ տորտ թխենք։ Մի փոքր անսովորալի Լուիզային պատկերացնել խոհանոցում ու կամ կարողա դիմակ որոշենք դնենք, հետաքրքիր, այս վերջերս էլ եղավ տենց։ Հաջորդ օրը պատասխանատու նկարանման էի, դիմակ դրեցինք, բայց Տուրմերիկին ծանոթ ես դու։ Դա բանը խոտաբույս է, դեղին գույնի, անունը Տուրմերիկա։ Մի խոսքով ինտերնետով կարդաց Լիլիթը, որ շատ լավ մաշկին խոնավություն է տալիս ու մի խոսքով լավ է։ Ասեցի՝ արա գարի պատրաստենք դնենք, այդ դեղին դիմակը դրեցինք, ինքը լավ մուգ դեղին գույնը ու չի անցնում ինքը, այսինքն իր մեջ խնայի նույն բանը կա, էֆեկտը կա։ Ու մենք ամբողջ գիշեր պայքարում ենք դեղնության դեմ, բայց հաջորդ օրը մի քիչ կար դեղնությունը, դիմանով գրիմով փակեցին էլի։ Խենթությունը որ կա քո մեջ եւ Լիլիթի մեջ, Հրանտ Թոխածյանի մեջ էլ կա, թե ինքը տանորջն է։ Ոչ, չկա։ Դրա համար մեր լուրջ զրույցներն ու հումորանելը իրարից չի տարբերվում, տենց իրար հետ համընթաց քայլում են մեր տանը։ Հա, տենց ինչպես կատակերգությունն ու դրաման կյանքում։ Հա, երևի թե հա։ Իսկ ամեն դեպքում քո կյանքում գերակշռումը կատակերգությունը թե դրաման։ Այդ երկուսը իրար հետ են։ Դրաման չեմ կարող ասել, երկուսն էլ։ Որովհետև սովորաբար մարդիկ որքան դրական ու պոզիտիվ են լինում, այնքան իրենց ներսի շերտերում ավելի շատ դրամաներ են ունենում։ Ահա, հիմա այդտեղ էլ է, հիմա ռակուրսդ փոխում ես անմիջապես։ Հենց դու մտա, հիմա որ դու այդ հարցը տվեցիր, ես հիմա կարող եմ գնալ դրամայի գծով, չէ՞, ճանապարհով։ Հիմա մտածեմ, ճիշտ ասում, ինչ դժբախտ եմ ես։ Չէ, դժբախտության մասին։ Չէ, ենթադրենք, ինչ անհաջողակ եմ, որովհետև այ էս բաներում շատ դժվարություններով ես հասա ինչ որ բանի։ Հիմա, բայց եթե դու բան տայր, դու հաջողակ ես ու չգիտեմ, այդ քո սիգնալները ես գնա ասեի, չէ, վստակի ես ինչ որ ձևով հաջողել եմ կյանքում, որովհետև ունեցել եմ էս հաջողությունները։ Իսկ եթե որ այդ երկու միտքը միասին միքսում ես ու տենց ես մտածում, ինքը իրարից չի տարբերվում, պատկերացրեցիր։ Հիմա որ դու այդ հարցը տարիս, ես միանգամից երկու ուղղությամբ էլ գնում եմ։ Լուիզա, ու քո արտաքինի մասին խոսեցինք, որ շատ-շատ են քննարկում, դες նաև մի աշխարհ միջամտություններ են վերագրում, ասելով, որ գրեթե ամեն ինչ փոխել ես դեմքիդ վրա, տարբեր էսթետիկ միջամտությունների ես դիմել, իրականում կասես ինչ փոփոխություններ ես արել։ Դες փոփոխությունները ինքը անընդհատ անում եմ, բայց դա էսթետիկը հետաքրքիր փոփոխություններին ա վերաբերում, որը ենթադրենք պահպանեմ մի քիչ ավելի կոկիկ լինելը, լավ էսպես ասեմ, բայց ինչ վերաբերում եմ, որ սենց դու ջնջես նորից մարդ դառնաս, այդպիսի բաներ չէ։
ինչը վերաբերվում է ենթադրենք, ինչ որ բանաներ, շտկումներ, որը նյարդայիդ վրա ազդում է, ինչը որ հիմա անում են բոլոր կանայք։ Էսթետիկ վիրաբույժները, տենց ունենք այդ կլինիկաները, որտեղ այդ միջամտությունները գիալուրոնաթթուով եւ բոտոքսով յուրաքանչյուր կնոջ հիմա անում են։ Իդեպ էսթետիկ միջամտությունների համար մեր հաղորդման գործընկեր Արտկոսմետ էսթետիկ բժշկության կենտրոնի կողմից քեզ ուզում եմ նվեր քարտ տալ, այստեղ էսթետիկ միջամտություններից սկսած խնամքով վերջացրած լայն տեսականի կա, կարող ես օգտվել եւ շարունակել պահել քո երիտասարդությունը։ Շնորհակալություն։ Շատ երիտասարդների մոտ ակնեն դարձել է լրջագույն խնդիր, քանի որ այն ահազանգում է ոչ միայն առողջական խնդրի մասին, որը դրսևորվում է մաշկային խնդրով, այլև դարձել է սոցիալական խնդիր, այն կոմպլեքսավորում է շատ շատերին եւ կտրում սոցիալական միջավայրից։ Ակնեն բուժել, սակայն հնարավոր է։ Ես այսօր գտնվում եմ Արտկոսմետ էսթետիկ բժշկության կենտրոնում, որտեղի մասնագետ Մելանիա Վարսեղյանը մեզ կպատմի, թե ինչից են առաջանում ակնեի խնդիրները, ինչպես կարելի է կանխարգելել այն և ինչ միջոցներով կարելի է վերացնել ակնեն։ Ողջույն։ Ողջունում եմ ձեզ։ Որտեղից է առաջանում ակնեն։ Ակնեն բավական լայն տարածում գտած ժամանակակից հիվանդություններից մեկն է, որը ցավոք ախտահարում է հիմնականում երիտասարդներին եւ պատանիների։ Դրսևորվում է մաշկի այս կամ այն պաթոլոգիական վիճակներով, սակայն դա չի նշանակում, որ դա մաշկի հիվանդություն է միայն։ Ակնեի ծագումնաբանությունը ունի ավելի խորը հիմքեր։ Ակնեի բուժման մեխանիզմներն էլ պետք է քննարկել, ոչ թե որպես միայն մաշկի բուժման մեթոդներ, այլ պետք է բազմաֆակտոր այս հիվանդությունը բուժել իր ծագումնաբանությանը համապատասխան, նկատի ունենալով հիմքը այդ հիվանդության առաջացման։ Սովորաբար ակնեյով ախտահարվում է բարձր ճարպարտադրությամբ օշտված մաշկը։ Մենք հաճախ տեսնում ենք, թե ինչպես շատ մարդիկ դիմում են տարբեր միջոցների, սակայն բուժումը լինում է կամ կարճատև, կամ որպես այդպեսին չի լինում, այսինքն որոշակի փոփոխություն մաշկի վրայի նկատում են, բայց ամբողջական լուծում չեն նկատում։ Սա համալիր լուծման խնդիրն է, թե այստեղ առաջ է գալիս այն հարցը, որ ակնեն չի բուժվում։ Ակնեն քրոնիկ հիվանդություն է։ Իսկ քրոնիկ հիվանդությունները, մենք գիտենք, որ վերջնական բուժման հասցնել շատ դժվար խնդիր է, բայց դուք ճիշտ նկատեցիք, որ շատ հաճախ պացիենտների մոտ կարճատև լավացում է գնում կամ հերթական սրացումն է մարում, բայց հաջորդ սրացումը երբեք սպասել չի տալիս։ Պատճառն այն է, որ շատ հաճախ ուղղակի փորձում են բուժել հետևանքը, տարբեր մասնագետների համատեղ բուժման արդյունքում միայն կարելի է հասնել ակնեի կայուն երկարատև ռեմիսիայի, հակառակ դեպքում ցանկացած փոքրիկ արդյունք կլինի կարճատև։ Էսթետիկ բժշկության մեջ կան մի քանի մեթոդներ, որոնք կիրառվում են ակնեի բուժման նպատակով։ Ակնեի բուժման պրոցեսների մեջ ներգրաված են դեմքի խնամքի պրոցեդուրաները, դեմքի մաքրումը, պիլինգները տարբեր նյութերով մաշկի վիճակին եւ տեսակին համապատասխան։ Ինյեկցիոն որոշ մեթոդներ, օրինակ պլազմոթերապիան, են ընդգրկված ակնեի բուժման պրոցեսի մեջ։ Եվ ունենք նաև լազերային բուժման տարբերակ։ Ձեզ սիրով կներկայացնեմ ֆոտոնադայնամիս պրո ապարատը, որը ունի համապատասխան ծրագրեր ակնեի բուժման համար, որը նույնպես ընդգրկվում է ակնեի այդ բազմաֆակտորային բուժման մեխանիզմների մեջ։ Եթե օրինակ լուծվում է մարդու ներքին խնդիրը, ակնեն միևնույն է դեռ մաշկային լուծման խնդիր ունենում է, թե հնարավոր է առողջական խնդիրը լուծելով մարդիկ ուղղակի այլևս կարիք չունենան մաշկային խնդիրը լուծելու։ Շատ հաճախ է պատահում, որ ներքին առողջական խնդիրները հարթելուց հետո մաշկային դրսևորումները դեռ շատ երկար ժամանակ շարունակում են անհանգստացնել պացիենտներին։ Դրանում իհարկե որոշ դեր են խաղում մաշկի տեսակը, գենետիկ տեսակը, եթե բավարար խնամք եւ բավարար հիգենիկ միջամտություններ չկատարվեն, ճարպոտ մաշկը բավական երկար ժամանակ կարող է խնդիրներ առաջացնել։ Ինչով են տարբերվում բուժման տարբերակները։ Հիմնականում միջին եւ ծանր ընթացքների դեպքում ա, որ մի քանի մեթոդներ պետք է լինում զուգակցել իրար հետ, որպեսզի արդյունավետությունը բարձրացվի։
Ապարատային մեթոդին երբեք չենք դիմի, օրինակ ծանր կոնգլոբատային տեսակի ժամանակ, երբ ամբողջ մաշկը բորբոքային ակտիվ պրոցեսի մեջ է, ապարատային մեթոդով մենք նույնիսկ կարող ենք ավելի վատացնել վիճակը։ Բայց թեթև աստիճանի, թեթև արտահայտվածության դեպքում կամ արդեն բորբոքային պրոցեսի լավացման շրջանում, որպեսզի արագացնենք այդ մեխանիզմները, ապարատային մեթոդը գալիս է մեզ օգնության։ Այսինքն լազերի միջոցով մենք կարող ենք 1-2 պրոցեդուրայի ընթացքում նույնիսկ շատ արագ լավացման հասցնել ակնեի ընթացքը թեթև աստիճանի դեպքում։ Մենք ակնեի բուժման սխեմայի մեջ ունենք նաև ոչ ապարատային մեթոդներ, օրինակ դեմքի մաքրումներն են, դեմքի խնամքը, պիլինգները, ինյեկցիոն մեթոդները։ Ինյեկցիոն մեթոդների միջոցով մենք կարողանում ենք շատ արագ կանգնեցնել բորբոքային պրոցեսի պրոգրեսիվումը, որպեսզի հետո խնդիրներ չունենանք պոստակնեի հետ։ Ակնեի կանխարգելման համար ինչ խորհուրդներ կտաք մարդկանց։ Ակնեի կանխարգելման ամենալավ միջոցը դա մաշկի ճիշտ հիգենիկ խնամքն է առաջին հերթին։ Տնային պայմաններում հիգենիկ բոլոր պրոցեդուրաները կօգնեն, որպեսզի ակնեն կամ թեթև ընթացք ունենա, կամ ընդհանրապես չզարգանա։ Այսինքն ամենօրյա լվացվելը, ամենօրյա դեմքի շպարը հեռացնելը, շաբաթական 1-2 անգամ սկրաբի միջոցով հեռացնել մաշկի մերուկացած բջիջների շերտը, համապատասխան խոնավացնող և ճարպարտադրությունը կարգավորող միջոցների օգտագործումը, արևից պաշտպանությունը, սրանք բոլորը այն միջոցներն են, որոնք կօգնեն կանխարգելել ակնեն կամ թույլ չտալ, որպեսզի հերթական սրացումը զարգանա։ Բացի դրանից, իհարկե, եթե կան արդեն առաջին դրսևորումներ մաշկի պատանիների մոտ, իհարկե չհապաղել դիմել բժշկի, դիմել մասնագետի, որպեսզի համատեղ ուժերով տնային խնամքի և պրոֆեսիոնալ պրոցեդուրաների միջոցով կանխարգելել ակնեի ծանր ընթացքի զարգացումը։ Շնորհակալ եմ շատ։ Ես էլ եմ շնորհակալ։ Դե ինչ, ակնեի մասին կարծես թե ամենակարևորը իմացանք, այստեղ պետք է համալիր բուժում թե ներքին խնդիրները լուծելու համար, թե մաշկային խնդիրները լուծելու համար, սակայն ակնեից հետո հնարավոր է առաջանան հետակնեի խնդիրները, թե ինչպես կարելի է լուծել այս խնդիրը կպատմենք հաջորդ հաղորդման ժամանակ։ Եվ հիմա անցնում ենք մեր հաղորդման երկրորդ փուլին, ես քեզ տալիս եմ բլից հարցեր, ակնկալում եմ արագ ու անկեղծ պատասխաններ։ Որքան է արժեցել ամենաթանկ գնումդ։ Թանկ գնումը չեմ հասկանում, որովհետև այդ ժամանակ իմ գրպանին հարմար է եղել, այդպես առել եմ, բայց հիմա չեմ կարողացել ինքը թանկ էր թե այժմ, դրա համար չեմ կարողացել, կապ ունի, թե այդ ժամանակը հատվածում երբեք չի եղել, որ թանկ գնում անեմ, այսինքն իմ գրպանին հարմար գնում եմ միշտ արել։ Իսկ քո ամբողջ կյանքի ընթացքում արված գնումներից որ էտապի գնումն է եղել, որ մնացած էտապների համեմատ է ավելի թանկ եղել։ Հիմա երևի։ Ինչ ես գնել։ Չէ, հլը չեմ գնել, հիմա պտի գնեմ։ Չէ, կգնեմ հետո կասեմ, էլի, ես էլի կգամ ստեղ։ Լույսան իրեն բնորոշ դիվանագիտությամբ խուսափեց պատասխանից։ Չէ, երբեք չի եղել, որ ինչ-որ բանը սենց իմ կոշտից դուրս գալով եմ առել, չէ, ինքը այդ պահի համար շատ ճիշտ գնում ա եղել։ Որն է եղել ամենաեժան գնումը։ Ամենաեժան գնումը, այդ շատ հեշտ ա պատասխանելը, որովհետև բան եմ առել, հագուստից ա պետք ասել, հա, դե երբին նասկի։ Չէ, իսկ օրինակ էժան բլուզ եւ այլն, որովհետեւ դիմա չէ, որ էժան ինչ որ բան գնում ես, ապա այդպես բաներ գժվում եմ էժան բաներ գնելու համար ու ամենաէժանը երևի բան $2 $1 դաժե $1-ով եմ բան առել, բլուզ թե չեմ հիշում, բայց կարար երբ բլուզ լիներ եւ չէ, երևի բլուզ, չէ, շալվարը $3 էր։ Այդ Միացյալ Նահանգներում տենց պահեր կա էլի, ովքեր տենց այդ գնումների գնացել են, գիտեմ, որ տենց պահի կարող բռնացնել։ Ես էլ եմ արտեր գրում էժան գնումներ եմ անում ու միշտ հպարտանում եմ, որ ես հաջողացրել եմ էժան այդպեսի գնումներ։ Ես էլ եմ ինձ հպարտ այդ ժամանակ, լուրջ եմ ասում։ Ո՞ն է եղել ամենաաբսուրդ գնումը։ Ես չեմ գնել, Հրանտնա գնել ինձ համար, մի հատ Արմանիից շոր գնեց, որը ոչ մի անգամ չհակա։ Չէ, մի անգամ հակա, Միացյալ Նահանգներում ենք, Նոր տարվա գիշերը հակա, ընդամենը մի ժամով։ Ու դրանից հետո ոչ մի կերպ չեմ կարողանում իրան առնեմ, ինքը բավականին թանկ էր ու իմ համար անիմաստ գնում էր։ Իսկ ինչու չես կարողանում հակնել։ Չեմ կարողանում ճիշտ բան անեմ, որտեվ իրա բոյի մեջ մի հատ տենց
բան կա, որ ինքը շատ սիրուն շորի կա, բայց մի հատ բոյի խնդիր կա, որը պետք է կամ լուծել, բայց չեմ ուզում ձեռք տամ էլի այդպես իրեն։ Բրենդային հագնվելը կարևոր է։ Չէ, իսկ սիրելի բրենդ ունես ամեն դեպքում։ Չէ, կան բրենդերից բաներ, որոնք այդպես սողակի իրանց այդ սկսում եմ ինչ-որ դետալներ վերցնել բան, բայց սիրում եմ, որ հագուստը հենց յուրով է լինում։ Ինչ հագուստ երբեք չես հագնի։ Իմ պետ պատկերացնեմ բանջաշակ հագուստ, բայց իմ բանն է, որ այսինքն իմ ներսի հետ բան չլինի, բայց ինքը լինի շատ այնպես։ Իսկ ո՞րն է քո համար այդ անջաշակը։ Այդպես որ կազմվածքը տեղացնում, այսինքն որ ենթադրենք ուսերը հիմա շատ տրենդի մեջ լինի, այստեղից կտրված քարած, բայց ենթադրենք ինձ չի սազում, որտեւ իմ ուսերը նեղացնում է, դա ես երբեք դա չեմ գրի։ Ու այդ վերաբերումը նույնիսկ տաբատներին, նույնը եւ բլուզներին, այսինքն կա վզի մի հատ տեսակ, որը ես գիտեմ, որ ինձ չի կարելի, դրան երբեք ամենատրենդայինն էլ լինի չեմ անդրադառնում։ Կամ կանդրադառնամ ինչ որ ձևով բարձիկներով կամ չգիտեմ ինչով, այսինքն ինքի մի քիչ ոճափոխելով, որպեսզի այդ կլոր վիզը տրենդի մեջ լինի, բայց դրա այդ մեկտեղ ինձ սազի էլի այտենց։ Միսկ էստը մի քանի անգամ հագնում ես։ Այո։ Կա հագուստ, որի մասին երազում ես, բայց քեզ թույլ չաստա գնային տեսանկյունից։ Չէ։ Ես գնումների մեջ գիտես ինչն եմ սիրում, այդ պահը, երբ որ ես մտնում ես խանութ, բան, ու եթե իմ ցանկությունը բավարարում եմ, երբ որ մտնում եմ մի հատ ինչ շատ սիրուն խանութ, որտեղ ինձ հավես բույրերով է, ու այդտեղ զբոսնելուց, տենց ինչ որ հագուստների հետ մի քիչ աշխատանք տանից, որովհետև ես գիտեմ, եթե իրան բերեմ տուն, ինքը այդ փաթեթավորումից հանեմ, ինքը իմ համար դառնում անհետաքրքիր ու հերթական։ Ու դրա համար այդ անիմաստ գնումները մի քիչ իմ մոտ բացառվում։ Ամսական որքան գումար ես ծախսում հագուստի համար։ Տենց չկա, որ տենց ամեն ամիս տենց առանձին փող եմ դրել, որ հագուստից համար ծախսեմ։ Չէ, ինքը պետքա պահի մեջ կողնորոշվեմ ու բան անեմ։ Եթե պետքա ծախսում եմ, եթե պետք չի, չէ։ Եվ տղամարդու հագուստի մեջ որն է ամենակարևոր դետալը։ Դե ընդհանուր է ինձ համար կարևոր կոշիկները բնականաբար, բայց դրա այդ մեկտեղ էլի ֆասոնը, ստիլը չկա նախընտրելի, որ չգիտեմ ինչ։ Կարևորը իրան սազող լինի էլի։ Այսինքն ինքը իրան չխափած լինի, որտեվ մեկ-մեկ երևում է էլի, որ տենց շատ տենց լավ է հագնված, իմ տեսանկյունից լավ էլի, բայց բանը իր ներսի հետ ընդհանրապես չի սազում։ Ոնց որ ռոք երգողները մի քիչ բան են հագնում, լրիվ ուրիշ ժանրի մեջ են հագնված, բայց ռոք են երգում, այդ արդեն զգացվում է, որ ինքը իրան խափում է։ Շնորհակալ եմ շատ, հիմա անցնում ենք հաղորդման երրորդ փուլին։ Ես քեզ ցույց եմ տալիս հայտնի մարդկանց լուսանկարներ, դեմքերը փակ են, որպեսզի չճանաչես։ Կամ եթե ճանաչես, կարող ես ասել ով է։ Եվ քո կարծիքն ես ասում Լուքի մասին։ Okay։ Մի քիչ շատ է ինձ համար։ Ամեն ինչը առանձին կարելի էր ինչ որ ձևով բան անել, օգտագործել, բայց մի քիչ շատ է։ Գույները թե դետալները։ Չէ, ամեն ինչը իրար հետ մի քիչ շատ է։ Չէ, ամեն ինչ առանձին կարելի էր սենց, ոնց որ ամեն ինչը պետքա մի հատ էլ զսպել էլի իրանց, իսկ բոլորը ճճում են իր վրա։ Այստեղ մի հատ գույն ա պակասում ինձ համար, ընդհանուր սենց շատ մի հատ ոնա, մի հատ ինչ որ սենց առանձնահատկություն պակասում ա, թե չէ հետաքրքիր ա, իմ սիրած գույնն ա իմ իջելուց։ Դե ես վարդագույնի կիրառումը շատ զգուշությամբ եմ էլի անում, որտեվ ինձ համար շատ վտանգավոր գույն ա ինքը։ Մի քիչ սխալ ես անում, տենց մի քիչ վատ անայվում, հիմա այստեղ մի քիչ վատ անայվում, այստեղ եթե ես վարդագույնի փոխարեն մի հատ ուրիշ պայուսակ լիներ, գոտի հավես է, բայց տենց չէի նկատի, տենց հետաքրքիր է, լավն է, ես դուրս եկավ, հետաքրքիր է, գլխարկը ինչա մի րոպե, գլխարկը մի քիչ ավելա, բայց օբշիր հավես է, չէ, լավ է։ Ես իր բանը ասանկան կփոխեի։ Հենց ասանկան մի քիչ ուրիշ լներ, ես ամեն ինչը բանը իր անինքնավստահությունը տալիս է, որ դուրս չի գալիս, բայց հետաքրքիր է էլի, տենց։ Նորմալ, ոչինչ չեմ կարող ասել, նորմալ։ Էլի նորմալ, ոչինչ չեմ կարող ասել։ Էլի չեմ կարող ոչինչ ասել։ Երևում է, որ ինքը մտածել է, ես քեժուալ չի, բայց էլի չեմ կարող ոչինչ ասել, տենց ես իմ ինչ-որ մի բան կա, քիչ է, կամ որ զուգագուլ բա չկա, կամ չգիտեմ, ուսապոգա այդ այնց խանգարում, մի գուցե այնց հավակ չի։ Այս պլաշը պրոստը մի քիչ չի սազում իրան,
ֆիգուրան կորցրելա, միգուցե շատ սիրուն տալիա ունի, բայց այդտեղ ոնց որ ինքը իրան ֆիգուրան տպգեղացրելա։ Բայց գունայինով հավեսա։ Մտածված հագուստ չի։ Կոշիկների այս բաները չեմ սիրում։ Ինչա կոչվում այդ վրան, քարիկները, հա քարը էլի։ Ինքը կարող է անհաջող ֆոտոն։ Չէ, սյոթքի կոշիկը մի քիչ շատ է այս ամեն ինչի համար։ Շնորհակալ եմ շատ, հիմա անցնում ենք մեր հաղորդման վերջին փուլին և դու առանձնացնում ես հայկական շոու-բիզնեսի 3 ամենավոճային մարդկանց քո կարծիքով։ 3 ամենավոճային, գիտես, մի քիչ դժվար է օրինակ ամենավոճային մարդկանց դու պետք է հասկանաս, այսինքն իր բեմական բանը, լուքը, թե քեժուալը, պրետապորտեն, լավ, սենցած ենք։ Նայած դու ինչպես ես առանձնացնում, այսինքն միգուցե քեզ համար կարևոր լինի առանձնացնել այն մարդկանց, որոնց հետ առօրյայում շփվում ես և առօրյայում էլ գիտես իրենց ոճի զգացողությունը։ Հիմա, տես, օրինակ ես ինձնից ելնելով ասում եմ, որ մի ոչ հաճախալինում, որ ես ինձ համապատասխան, այսինքն ինչ որ ներսս ա ուզում, ժամանակս ներում ա, որ այդպեսին լինեմ ես միշտ։ Այսինքն ինքը շատ մեծ ճիք ես գործադրում ու ջանք, որպեսզի այն որ ինչ որ պահերի, որ ավելի շատ աշխատանքն է կարևոր, քան ինչ որ տեսքդ, շատ ես ճիք գործադրում, որպեսզի կարողանաս այդ ներել։ Այդ ներելով լիքը մարդկանց, ես ուղղակի կխոսամ երևի թե այն մարդկանց մասին, ում անձնապես գիտեմ ու գիտեմ, որ ճաշակ ունի, բայց թե ինչպես է ու հարգանք ունի բեմին հանդեպ, այսինքն բեմում երբեք իրան թույլ չի տա մտնի այն հագուստով, որը նախատեսված չի։ Շատ կարևոր բան է։ Հա, մի անգամից կարող եմ առանձնացնել Իվետա Մուկուչյանին, իր լուքը շատ է դուրս գալի ու իր ներսի հետ համապատասխանը։ Օրինակ Դիանա Մալենկոին եմ կյանքում սիրում շատ, որովհետև ինքը հարմարավետ է հագնում ու սենց իր վրա ամեն ինչ հավես է, որովհետև ինքը ճիկ չի գործադրում, իսկ այդ գալիս է ներսից, այդ ներսն եմ իրա սիրում։ Մադոննային եմ շատ հավանում, որովհետև ինքը շատ ոճային է ու մի հատ մանկություն կա իրա մեջ, որ ինքը երբեք այդ չափը չի անցնի, ինչ էլ անի, շատ հավես է նայվելու։ Նաև մեր Սոնան Մաթևոսյան շատ հետաքրքիր է հագնվում առօրյայում, այի միջալյոց ինքը ժամանակ տրամադրում, այսինքն իր յուրաքանչյուր տնից դուրս գալը մտածված է, այդ շատ է դուր գալիս, որ ինքը այդպես կարողանում է էլի ճիշտ ժամանակին ճիշտ կողմնորոշվել, որը ցավոք սրտի ինձ չի ստացվում։ Բայց ամեն դեպքում Լուզայի դեպքում էլ, հա, կա մի հատ ոճ, որը չես շփոթի մեկ ուրիշի ոճի հետ։ Չէ, գիտես, անկեղծ լինեմ քեզ հետ, ես կարող եմ ենթադրենք ինչ շտապ պետք լինի ինչ որ տեղ լինել, ես նույնիսկ առանց մտածելու այդպես շատ վատ հագուստով գնամ։ Ուղղակի ես քեզ այդ իրավիճակում չեմ տեսել ու լսարանն էլ, հա, քեզ այդ իրավիճակում գրեթե չեմ տեսել։ Չգիտեմ ժամանակ ունենք թե չէ։ Այսինքն Լիլիթին տանում եմ դպրոց առավոտ շուտ ու ասեցի դե լավ, ասենց մի հատ պիժամայի վրից են, չգիտեմ, մի հատ շատ վատ ինչ որ բան էի հայքել, պալտո էր, թե մի խոսքով եմ ինչ որ գտել եմ հայքել եմ ու տապիչկաներով։ Այտենց մեքենայով գնում, մեկի գային կանգնացնում, հա։ Հիմա մազերը սենց բան, մի խոսքով վիճակում, գային կանգնացնում, բանը պատուանը այսքան եմ բացում, սենց իմամ, շուտ ասեք ինչ եք ասում ու վերջ, ասեց պայել եմ, ասում ինձ մի նայեք, դուք ասեք ինչ ապետք, ասեք ինչ եմ արել, սենց, մի խոսքով ինքը ըմբռնվում, ասեցի տեսքը շատ վատա չեմ տեսնելու ձեզ, մի խոսքով, ուզում ասեմ նման առիթներ էլ ա լինում, որ ինձ ահավոր պետք ա շուտ տնից դուրս գալ ու ես կարող ա անճանաչելու ահավոր վատը լինեմ։ Շնորհակալ եմ շատ, ամեն դեպքում այսօր շատ պատրաստված ու շատ սիրուն ես։ Մերսի, մերսի։ Չէ, միջև վերջ է, ինքը դետալներ կա, հետո ես քեզ կասեմ, ինչու չեմ հասցրել պատրաստել։ Ունեք մազերս լավ չեմ հարդարել ես։ Ամեն դեպքում յուրաքանչյուրս մեզ ավելի քննադատաբար ենք մոտենում, քան գուցե դիմացինը։ Վերջ, գնամ։Շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ։ Այսօր Look and Face-ում Լուիզա Ներսիսյանն էր, հետևեք մեզ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։